համաչափ տարածքային զարգացում։ Հայաստանի Հանրապետության բոլոր համայնքների բյուջեների հանրագումարում Երևան քաղաքի բյուջեն կազմում է մոտ 60-ից 65%, երբ մնացած բոլոր 501 համայնքներին բաժին է ընկնում համայնքների ընդհանուր բյուջեի 1/3-ը։ Արդյունքում Երևանում մեկ շնչին բաժին ընկնող համայնքային բյուջեն գրեթե 3 անգամ մեծ է մյուս համայնքների մեկ շնչին բաժին ընկնող համայնքային բյուջեի միջին ցուցանիշից։ Այսպիսով, մեկ բնակչի հաշվով մայրաքաղաքում համայնքային ենթակառուցվածքները եւ ծառայությունները երապատիկ ավելի մեծ ֆինանսավորում են ստանում, քան մյուս համայնքներում։ Արդյունքում, ի տարբերություն մարզերի բնակիչների, երևանցիները հնարավորություն ունեն, օրինակ, օգտվելու անվճար մանկապարտեզներից, Երևանում փողոցներն առավել բարեկարգ են, գիշերային լուսավորությունն ավելի առատ է եւ այլն։ Ավելին, ի տարբերություն մարզային համայնքների բնակիչների, երևանցիները իրենց կողմից ընտրված քաղաքային իշխանության միջոցով կարող են ավելի շատ հարցերում ինքնուրույն որոշումներ կայացնել։ Այնինչ այլ համայնքներում, այդ որոշումների զգալի մասը կայացվում է մայրաքաղաքից նշանակված մարզպետի կողմից։ Ըստ պաշտոնական տվյալների, վերջին տարիներին հետևողականորեն պակասել է մարզերի ու անգամ մարզկենտրոնների բնակչության թիվը, իսկ Երևանի բնակչության թիվը աճել է։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ սա տեղի է ունեցել Հայաստանից տարեկան կտրվածքով 30-ից 40 հազար մարդու արտագաղթի պայմաններում, ակնհայտ է, որ արտագաղթը մեծամասամբ տեղի է ունեցել մարզային բնակչության հաշվին։ Սա թերևս Երևանի և մարզերի վերենկարագրված անհամաչափ զարգացման հետևանքն է։ Տարածքային անհամաչափ զարգացման այս խնդիրների լուծման համար անհրաժեշտ է էապես ավելացնել մարզային համայնքների ֆինանսավորումն այնպես, որ մեկ շնչին բաժին ընկնող համայնքային բյուջեների ցուցանիշների տարբերությունները լինեն 20-ից 30% ոչ ավելի։ Հարկային, վարկային և սոցիալական արտոնություններ սահմանել սոցիալ-տնտեսական տեսանկյունից խոցելի տարածքներում և համայնքներում։ Ավելացնել մարզային համայնքների իշխանությունների լիազորությունները, ապա կենտրոնացնել մի շարք որոշումների կայացման լիազորությունները։ Կատարել ընտրական օրենսդրության այնպիսի փոփոխություններ, որ համայնքներում ընտրվող ղեկավարները իզորու լինեն տնորինել ավելի մեծ միջոցներ և ստանձնել ավելի լայն լիազորություններ։